Հարիերեգո սիրելի հայրենագիտներ, գմիանակ հորիզոն հերուստանգերության ուղիղ եթերում։ Ես Ուլիեմ Բայրամյանն եմ, հայթադի հանձնախումբի արմդյան շրջանի վարիչ տնօրենը, եւ այսօր պիտի ունենանք շատ հետաքրքրական խոսակցություն ձանոթ անձնավորությունների հետ, որոնք վստահ եմ ամենուդ գճանշնակ, եւ իրենեն հետ պիտի խոսինք հետաքրքրական եւ ժամանակակից նյութերու մասին, ուրեմն գուզեի, որ ինձ միանաք ողջունելու Զարե Սինանյանին։ Բարի երեկո, Ուլիեմ։ Զարե, ինչպես որ ասի, շատերը արդեն քեզի հետ ծանոթ են, սակայն գուզեի վարգյան մարնել, որ թուն ինձ ինքդ ծանոթացնես ամենուն, որոնք քեզի արդեն գճանշնան եւ ոմանք վստահաբար թեր հաջուկի չեն ունեցած քեզի ծանոթանալու, ուրեմն եթե գրնակ մեկ հատ ինձ ինքնիդ ներգայացնել մեր հայրենագիտներուն հաջույս։ Շատ լավ, շնորհակալություն Ուլիեմ հրավերի համար։ Ուրեմն ես ծնվել եմ Երևան քաղաքում 1973 թվականին եւ մինչեւ 14 տարեկան ապրել եմ Հայաստանում եւ դեռ խորհրդային կարգերի օրոք մեր ընտանիքը տեղափոխվել է Միացյալ Նահանգներ, որից հետո բնակվել եմ Burbank քաղաքում, ավարտել եմ այնտեղ եւ Junior High School-ը եւ High School-ը Burbank High School-ն եմ ավարտել, որից հետո հաճախել եմ UCLA համալսարանը, այնտեղ ես ստացել եմ երկու bachelor's degree, մեկը պատմություն թեմայով, մյուսը քաղաքագիտություն political science, որից հետո ընդունվել եմ UCLA ներողություն USC իրավաբանական համալսարանը, law school-ը, եւ դա ավարտելուց հետո աշխատել եմ որպես իրավաբան։ Աշխատել եմ երկու տարբեր ընկերություններում, մինչև 2009 թվականը, 2009 թվականի ամռանը բացել եմ իմ անձնական իրավաբանական գրասենյակը եւ որտեղ աշխատում եմ մինչև այժմ։ Դա, ասենք, հակիրճ ձևով իմ ավելի մասնագիտական ոնց որ կենսագրությունը ստացվեց, որպես հասարակական, չեմ ուզում ասել գործիչ, միտի շատ բարձր է հնչում այսպես, պարզապես որպես մի մարդ, որ հետաքրքրված է եղել իր համայնքի ճակատագրով եւ իր հայրենակիցների իրավիճակով, նրանց բարօրությամբ, 2010 թվականից ներգրավվել եմ քաղաքական կյանքին, հասարակական կյանքին, նախ եղել եմ ANC Burbank-ի մասնաճյուղի խորհրդի անդամ երկար տարիներ, մոտ 6 տարի, 4 տարի եղել եմ դրանից հետո Glendale-ի ANC անդամ, խորհրդի անդամ, որից հետո միացել եմ Արմենության ափի Հայդատի հանձնախմբին։ Ուրեմն մենք պետք է ծանոթ ենք։ Մենք ծանոթ ենք, մի քանի անգամ հանդիպել ենք։ Կատակը մի կողմ իհարկե, բացի դրանից նաև ակտիվորեն մասնակցել եմ քաղաքի կյանքին, այսինքն Glendale քաղաքի քաղաքական հասարակական կյանքին, ոչ չեմ ուզում սահմանափակվել, ասենք հայկական համայնքի այսպես սահմաններով, 2006 թվից մինչև 2008 թիվը ծառայել եմ Glendale քաղաքի Parks Recreation and Social Services հանձնախմբում, դա խորհրդատվական մի հանձնախումբ է, որը գործում է քաղաքային խորհրդին կից եւ զբաղվում է, ինչպես վերնագիրը արդեն հնչում է, այգիներով, կանաչ տարածքներով, հասարակական ծառայություններով։ Դրանից հետո 2008 թվականից մինչև այժմ այս պահը ծառայում եմ Glendale-ի, նորից Glendale քաղաքի CDBG կոչվող advisory board, որը դաշնային ֆոնդերի բաժանելու, դաշնային ֆոնդերի հատկացումների խորհուրդն է, որը եւս գործում է քաղաքային խորհրդին կից որպես խորհրդատու մարմին։ Մենք որոշում ենք, թե որ հասարակական կազմակերպությունները, բարեգործական որ կազմակերպությունները պետք է հատկացվեն գումարներ դաշնային այն ֆոնդերից, որոնք հատուկ հադի կողմից հատկացվում են զուտ հասարակական բարեգործական նպատակների համար։ Այդ ֆոնդերը անցյալում բավական, այսպես, տպավորիչ էին, բավական մեծ գումար էին կազմում։ Վերջին տարիների ընթացքում տնտեսական ճգնաժամի պատճառով ցավոք սրտի գումարը կտրուկ կրճատվել է 30-40-50%-ով համարյա, թե, եւ ցավալի է, որ դա տեղի ունենում միայն այնպիսի
պատմական փուլում մեր բոլորի կյանքում, միացյալ նահանգների տնտեսական կյանքում, որի ընթացքում այդ հասարակական ծառայությունները, բարեգործական ծառայությունների կարիքը շատ ավելի շատ է զգացվում, քան ասենք 3-4 տարի առաջ։ Այս սա է ամենազավեշտալին, որ ամենախորը, ամենադաժան, այսպես կարիք ունենալու տարիների ընթացքում ֆոնդերը կտրուկ կրճատվել են։ Իհարկե։ Եվ ուրեմն բավական հայտնի է, որ բավական փաստորեն փորձարություն ունեցող մարդիկ նվիրված համայնքին, թե հայկական, թե ոչ հայկական, կտանգսել ընդհանրապես ամերիկյան քաղաքական համակարգին եւ քու ամերիկյան համայնքի նվիրյալ անձնավորություն, եւ եթե չեմ սխալվի, այս վերջերս որոշում կայացուցած ես հաջորդ քայլերու մասին, եւ այսօր նման կամ այդ որոշումներու վրա հիմված հայտարարություն ունեցար, եւ եթե գուզեիր դեղեկացնել մեր հայրենագիտներուն այդ որոշումին մասին, խնդրեմ։ Այո, իրոք Ուիլյամ, ես որոշել եմ մասնակցել Գլենդել քաղաքի քաղաքային խորհրդի ընտրություններին, եւ որոշումս բավական դժվար է եղել կայացնել, ինչու, որովհետեւ ինչպես բոլորին հայտնի, այս բոլոր հասարակական ծառայությունները, բոլոր այս բոլոր բաները, որի մասին ես խոսեցի, արվում են անհատույց ձևով, այսինքն արվում են իմ անձնական ժամանակից, դրա դիմաց որևէ բան ստանալու, այսինքն նույնիսկ սպասելիքներ բնականորեն չկան։ Իսկ ես ունեմ ընտանիք, ինչպես բոլորը, ունեմ աշխատանք, որը պետք է արվի, այսպես թե այնպես, ունեմ 4 երեխա, որոնցից 2-ը 1.5 տարեկան են ընդամենը, հետևաբար մասնակցել ընտրություններին եւ ընտրություններից հետո էլ հաղթելուց հետո էլ ծառա փաստորեն քաղաքական եւ հասարակական ծառայության մեջ արդեն մասնագիտորեն մասնակցելու այդ որոշումը շատ լուրջ որոշում է, քանի որ պահանջելու է հսկայական ժամանակի ռեսուրսներ։ Ամեն դեպքում, չնայած հաշվի առնելով պահը, հաշվի առնելով քաղաքական իրականությունը, տնտեսական իրականությունը, հաշվի առնելով, որ ես գտնում եմ, որ մեր համայնքը եւ ընդհանրապես մեր քաղաքը կարիք ունի անձանց, մարդկանց, որոնք իրոք ցավում են, որոնք իրոք տանջվում են, ոչ թե տանջվում են, այլ իրոք սրտնեղվում են, ասենք, քաղաքի վատվիճակից, բնակիչների կարիքներից, որոնք գտնում են, որ իրենք ունեն հնարավորությունները բարելավելու քաղաքի իրավիճակը եւ դրանով իսկ բարելավելու բնակիչների վիճակը, հաշվի առնելով այս ամենը եւ ինքս իմ հնարավորություններին հավատալով եւ նաեւ տեսնելով, որ շատերը ինձ մեջ տեսնում են այդ պոտենցիալ, այդ ներուժը եւ վստահությունը ունեն իմ նկատմամբ, որոշեցի իմ տեխնատությունը դնել։ Եվ ուրեմն արդեն, ինչպես որ ասիք, խոսեցաք որոշ խնդիրներու մասին, բայց թուք որպես հիմա տեխնատու եւ ընդհանրապես ինչ է գկարձեք, ինչ տեսակի հատկանիշներ պետք է ունենա տեխնատուն, որ մղվի թեպի այս կորձը, դեպի այս բարդականությունը։ Շատ լավ հարց տվեցի։ Գիտեք, Ուիլյամ, ինձ առաջին անգամ մոտեցան 2002 թվականին, շատ լավ հիշում եմ, Գարնանը մոտեցան եւ ասցին, գիտես, դու լավ տեխնացու կլիներ քաղաքային խորհրդի համար։ Բնականորեն ես այդ առաջարկը շատ ինձ չոգեվորեց, քանի որ ես գիտակցում էի, որ ես դրան պարզապես պատրաստ չեմ։ Պատրաստ չեմ շատ առումներով, մանավանդ այն առումով, որ ես չունեմ ոչ միայն քաղաքական փորձ, ոչ միայն հասարակական փորձ, այլև պարզապես այն տեղեկացված չեմ, բավականորեն տեղեկացված չեմ, որպեսզի կարողանամ պատշաճ ձևով կատարել քաղաքային խորհրդի ներկայացուցիչի պարտականությունները։ Ու ինչ եմ ուզում ասել, որ առաջին հերթին տեխնացուն եւ լավ տեխնացուն եւ ճիշտ տեխնացուն պետք է տեղեկացված լինի, իմանա, թե ինչով է ապրում քաղաքը։ Անգլերեն ասում են մատը զարկերակի վրա քաղաքի ունենան։ Ինչ խնդիրներ ունեն, ինչ պահանջներ ունեն, ինչ է սպասվում ապագայում, ինչ է տեղ ունեցել անցյալում։ Իսկ այդ ամենը իմանալու համար պետք է որոշ ժամանակ ապրել քաղաքում, անհրաժեշտ է քաղաքային մարմիններում
ներկայացված լինել, ինչ որ ձևով գոնե, ընդհանրապես մարդիկ դառնում են քաղաքի տարբեր այդ commission-ներին ընդհամակցելով ծառայություններ հատկացնելով եւ ժամանակի ընթացքում պարզապես սովորելով հասկանալով, գիտակցելով, թե ինչ է կատարվում քաղաքում, ինչ է իրենից ներկայացնում քաղաքը։ Միևնույն ժամանակ գտնում եմ, որ պետք է ինչ-որ մինիմալ ինչ-որ կրթության մակարդակ բնականորեն, որպեսզի հնարավոր լինի հասկանալ այն հաճախ բարդ տնտեսական հաշվարկները եւ խնդիրները, որոնք կապված են քաղաքի ադմինիստրացիայի հետ։ Իհարկե քաղաքը բնականորեն ունի իր city manager-ը, որը հիմնական ադմինիստրատորն է քաղաքի։ Քաղաքային խորհուրդը դրանով չի զբաղվում, բայց ամեն դեպքում քաղաքային խորհուրդը տեղեկացված է այդ ամենով եւ ճիշտ քաղաքային խորհրդի ներկայացուցիչ, այսինքն այնպիսի մարդ, որը իր տեղում է գտնվում, համապատասխան տեղում, պետք է կարողանա ընկալել այդ տեղեկությունը, եզրակացության հայտնել, եզրակացության հանգել եւ որոշել, արդյոք այդ որոշումը ադմինիստրատ քաղաքի city manager-ի կողմից ճիշտ է, սխալ է եւ համապատասխան խորհուրդ եւ ուղղություն տալ։ Չի դեմ որքանով պատասխանեցի հարցին։ Բավական լավ, ուրեմն ցեր դուք հավատակ, որ պետք է խորհրդի տեխնազուն եւ իհարկե հետեւաբար անդամը ունենա որոշ փորձառություն քաղաքի եւ համայնքի ընդհանրապես կորձերու մեջ եւ հասկնա այդ համայնքի մտահոգությունները, պետքերը, կարիքները, ինչպես որ գիտեք, շատ տրամաբանական խնդիր է, ուրեմն։ Այո, կարծես եթե մեկը հայտնվում է եւ ասում է, ես ուզում եմ ծառայել քաղաքին եւ ուզում եմ ծառայել համայնքին, հետեւաբար ինձ ընտրեք քաղաքային խորհուրդ, բնականորեն հարց է ցակում, չէ՞, լավ։ Եթե այդքան ուզում է իր ծառայել, ինչու անցյալում չէ իր ծառայում, ինչու էս սկսում ուզում միանգամից ամենավերևից սկսել ծառայել, ներքևից սկսի ծառայել, այսինքն հասկացիր նախ ինչին էս ծառայում, ում էս ծառայում, ինչ ծառայությունների կարիք ունի այդ համայնքը կամ քաղաքը։ Մի տեսակ վստահություն չի ներշնչում ամեն դեպքում, երբ մեկը չգիտես որտեղից հայտնվում է եւ իր տեխնացուն է դնում։ Դա իր դրա մասին է խոսքը, որ քաղաքային խորհրդի ներկայացուցիչ տեխնացուն եւ ներկայացուցիչը բնականորեն պետք է ճանաչի այս քաղաքը, պետք է ճանաչի համայնքը։ Տարբեր մարդիկ տարբեր պլատֆորմներով են մասնակցում ընտրություններին, ոմանք, ասենք, նեղ համայնքային, ինչ որ ասում են, գիտեք, ես ծառայելու եմ միայն համայնքին։ Մյուսները ասում են, ասենք, գիտեք, քաղաքում այսինչ խնդիրը կա, ես ուզում եմ ընտրվել ու այդ խնդիրը լուծել։ Ամեն դեպքում այդ մարդիկ պետք է ճանաչեն քաղաքը, որպեսզի կարողանան նույնիսկ իրենք որոշել, թե ինչու են մասնակցում քաղաքային ընտրություններին, քաղաքային խորհրդի ընտրություններին։ Եվ բնականորեն ես չեմ գտնում, որ ասենք մի նեղ նպատակի համար լուրջ է տեխնատություն դնել, ասենք քաղաքային խորհուրդ ընտրվելու համար։ Քաղաքը մի հսկայական տնտեսական, հասարակական, սոցիալական օրգանիզմ է, իր բոլոր խնդիրներով հանդերձ, բոլոր պրոբլեմներով, բոլոր իր առավելություններով եւ այլն։ Չես կարող մի հարցով զբաղվել, մյուս 150 հարցը առհամարել։ Բոլորով պետք է զբաղվես, հետեւաբար պետք է տեղեկացված լինես բոլոր այդ խնդիրների մասին։ Ուրեմն բարձ է, Զարեհ, որ դուն ունիս բավական խորը հասկացողություն քաղաքի հարցերու մասին, եւ գուզեի ես գիտնա, ես վստահ եմ, որ մեր հայրենագիտներն ու գուզեին գիտնա, դուն ինչ կհամարես, կամ ինչ կգարձես ամենը մտահոգիչ մի քանի հարցեր նեն։ Ամենամտահոգիչը դժվարանում եմ անվանել, որովհետև շատ կան մտահոգիչներ, կարող եմ մի քանի մտահոգիչների մասին խոսել։ Առաջինը բնականորեն տնտեսական զարգացման խնդիրն է, որի հետ կապված են բոլոր մյուս խնդիրները, այսինքն եթե քաղաքը ունենա համապատասխան քանակությամբ տնտեսական հոսք, այսինքն ներհոսք հիմնականում, այսինքն revenues ունենա, մյուս խնդիրների լուծելը ավելի դյուրինգ դառնա, ավելի հեշտ կդառնա։ Տնտեսական զարգացման խնդիրն էլ կապված է շատ բաների հետ, այսինքն ինչ օրենսդրություն ունի քաղաքը, քաղաքի վարչության կողմից ինչպիսի քայլեր են դիմում կամ չեն դիմում, որոնք խթանում են կամ ընդհակառակը խանգարում են տնտեսական զարգացմանը։ Բայց ամենակարևոր տնտեսական զարգացման խնդրում ես գտնում եմ տեսլականն է, vision։ Ինչ տեսլական ունեն քաղաքային խորհրդի ներկայացուցիչները
առանձին առանձին կամ ինչ տեսլական նրանք ունեն որպես համախմբված խումբ քաղաքի ապագայի մասին ուր են նրանք տեսնում Glendale քաղաքը 10 կամ ուր կամ ինչպիսին 10 տարուց 20 տարուց այսպես պետք է մտածել եթե տեսլականը չկա ապա ցանկացած քայլ որին որ դու դադիում ես շատ կարճաժամկետ ինչ որ խնդիրները տեղում լուծելու այսպես սպի վրա ինչ որ դարման դնելու դեղ քսելու ինչ որ միջոց է դա լուրջ չի հետագա երկարաժամկետ լուծումներ չեն չես կարող նման ձևով առաջարկել մյուս բոլոր խնդիրները ոնց որ նշեցի ուղղակիորեն կամ անուղղակիորեն կապված են դրա հետ եւ մի բան էլ նշեմ նաեւ բնականորեն եթե տնտեսական ծրագիրը նույնիսկ այսինքն տնտեսական զարգացման ինչ որ տեսլական լինի էլ ծրագիր լինի էլ եթե տեղում administrative process-ը համապատասխան ձևով չի գործում այսինքն իրագործումը ծրագրի չի արվում այնպես ինչպես պետք է արվի հերուչի գնաց քաղաքը այսինքն երկարաժամկետ այդ նպատակներին չի հասնի քաղաքը եւ քաղաքային խորհուրդը մյուս խնդիրները ինչպիսին են օրինակ մենք ունենք բնականորեն հայնակիցներ եւ ոչ միայն մեր հայնակիցները քաղաքի բոլոր բնակիչները որոնք հասարակ ամենօրյա տնտեսական խնդիրների լուծման խնդիր ունեն շատ ենք լսում այդ բնակվելու բնակելու վայրի հետ կապված խնդիրների մասին մարդիկ բողոքում են որ չեն կարողանում հասցնեն եւ այն ռեսուրսները որոնք հատկացվում են ասենք դաշնային ֆեդերալ կառավարության կողմից լինի դա section 8 լինի ուրիշ ծրագրերի կողմից բավարար չեն դա այլ ուրիշ խնդիր է պետք է նայել դրանց մյուս խնդիրները, ասենք կանաչ տարածքների խնդիրներն են։ Բոլորս գիտենք, որ հարավային Գլենդելում այն տարածքներում, որտեղ բնակչությունը շատ ավելի խիտ է, քան հյուսիսային Գլենդելում, կանաչ տարածքների լուրջ պակաս կա։ Լուրջ պակաս կա եւ դա այն դեպքում, երբ երեխաների տոկոսային հարաբերությունը շատ ավելի բարձր է հարավային Գլենդելում։ Երեխաները ուզում են ինչ-որ սպորտով զբաղվել կամ ուզում են ակտիվ ձևով անցկացնել այս ազատ ժամանակը, սակայն տեղ չունեն։ Դրա համար շատ կարևոր է որ քաղաքը ավելի ուշադիր է մտահոգ ձևով մոտենա կանաչ տարածքներին, ավելի նորարար միջոցներ գտնի, որպեսզի բավարարի այս պահանջը, որտեղ շատ լուրջ պահանջ է եւ դրա վրա երկար տարիներ աչք փակելով հասել ենք այս կետին։ Կան նաեւ ուրիշ խնդիրներ կապված նորից տնտեսականի հետ, օրինակ անընդհատ մեր էլեկտրական վճարման ռեյթերը, այսինքն բարձրանում են ջրի հետ կապված ռեյթերը բարձրանում են։ Եվ գիտեք ինչ է տեղնում, փաստորեն քաղաքը իր տնտեսական բոլոր խնդիրները ուզում է լուծել ոնց որ բնակիչների հաշվին եւ փորձում է լուծել գների բարձրացման միջոցով։ Ինչ որ մի պահ կա, որ անշուշտ համոզված եմ որ անհրաժեշտ են, այսինքն եթե ոչ այլ ինչ, ապա ինդեքսացման նպատակով գները ժամանակ առ ժամանակ բարձրացվում են, բայց Գլենդելում գները բարձրանում են ահագնացող տեմպերով, այսինքն աննորմալ տեմպերով կրկնապատկվում են, ասենք 2-3 տարվա ընթացքում։ Դա անընդունելի է, որովհետև եթե մենք տնտեսական խնդիրներ ունենք, եթե քաղաք ունի տնտեսական խնդիրներ, քաղաքը չպետք է մոռանա, որ բնակիչներն էլ ունեն նույն տնտեսական խնդիրները։ Չի կարելի քաղաքի խնդիրները լուծել բնակիչների հաշվին։ Եվ գարձեք, որ մորցեր են այս վերջին տարիներին որոշապով կունի։ Մորցել են եւ նաեւ թվում է, որ ճարահատյալ են, այսինքն չեն կարողանում ուրիշ լուծումներ գտնել եւ հետեւաբար իր տնտեսական այդ նման խնդիրները, ամենօրյա general fund-ի խնդիրները լուծում են բնակիչների գրպանի հաշվին։ Իսկ կարելի ավելի նորից եմ ասում, երկարաժամկետ մտածել այս խնդիրների մասին, եթե վատ օրվա համար պատրաստված լինեին, ասենք 6-7-8 տարի առաջ, ապա այսօրվա վատ օրը շատ ավելի մեղմ կլիներ։ Բայց չեն պատրաստվել, փաստորեն չեն պատրաստվել։ Եվ մենք ունենք մի city manager, որը լճացել էր վերջի տարիներին, ուզում էր անդադար թոշակի անցներ, չէր անցնում թոշակի, բայց արդյունքում աշխատանքը լճացել էր։ Ոչ մի փոփոխություն չէր տեղի ունենում, ոչ մի պատրաստություն ոնց որ չէին տեսնում այդ եկող տնտեսական ճգնաժամի համար։ Հիմա ունենք նոր ավելի երիտասարդ city manager, բայց անցյալի խնդիրները, որոնք հավաքվել են, մնում են։ Միևնույն է, մնում են, որտեղ մեկ օրվա ընթացքում դրանք հաղթարել են անհնար է։ Իհարկե։ Եվ ուրեմն գուզեի Վարդյանը քիչ մնա խոսիլ քու փորձարարության այդ մասին, որովհետև ես գիտեմ անսնաբեսի իհարկե, որովհետև ծանոթ ենք իրար, որ քու աշխատանքը
համայնքի մեջ եւ քաղաքական ընդհանրապես կորձերու մեջ զանազան, այսինքն գնաց մտնոլորտներու մեջ եղած է, ոչ միայն քաղաքի, այլ նահանգի եւ այլ տեղերու մեջ, եւ գուզեի գիտնալ ծեր գամ ինչպես կքնահատես, որ այդ ամենը պիտի օգտագարելա, եթե ընդրվիս քաղաքի խորհրդին։ Երևի ամենաառաջնակարգը, առաջնակարգային արդյունքը, որը, ինչպես դու նշեցիր, իմ ներգրավվածության հետևանքով ես ձեռք եմ բերել, դա գիտակցությունն է եւ գիտելիքն է, թե ինչպես է գործում քաղաքական տնտեսական համակարգը քնահանգային մակարդակով։ Օրինակ, մարդիկ կան, ես գիտեմ, որ անցյալում էլ խոստում են տալիս մեր հայրենակիցներին, ասում են ինձ ընտրեք եւ ես ձեր section 8-ը կբարձրացնեմ։ Նույնիսկ մարդիկ են եղել, որոնք ինձ են խորհուրդել, ասել են, գիտես ինչ, դու ասա կբարձրացնես, թող հավատան։ Երբեք չեմ ստել մեր հայրենակիցներին, section 8-ը քաղաքական խորհրդի ներկայացուցիչ չի կարող բարձրացնել։ Եթե մեկը ձեզ դա խոստանում է, ապա նա ստում է։ Միանշանակ դա կարող եմ ասել։ Բայց ուրիշ բաներ կարելի է, չի անել։ Ես հասկանում, թե քաղաքական համակարգը ինչպես է գործում։ Կարելի է քաղաքի մենեջերին հանձնարարել անցկացնել մի աշխատություն, այսինքն ուսումնասիրել քաղաքի պահանջարկի իրական վիճակը, թե որքան պահանջարկ կա section 8-ի, եւ այդ ուսումնասիրության արդյունքները ներկայացնել մեր դաշնային ներկայացուցիչին, այսինքն մեր կոնգրեսականներին, մեր սենատորին, եւ ասել, գիտեք ինչ, մեր քաղաքին հատկացվում է X գումար Վաշինգտոնից այս նպատակի համար, մեզ պետք է X-ին գումարած այսքան գումար։ Հետևաբար խնդրեմ, ու նաև իհարկե պետք է հետևողական լինել այդ հարցում, ճնշում բանեցնել եւ այլն, որպեսզի այդ ծրագիր իրագործվի։ Այսպիսի լուծումներ կարելի առաջարկել, ոչ թե մարդկանց ես, ասենք, թոս փչել, ասել, որ ես սա կանեմ, ես նա կանեմ։ Այսինքն ինչ ասածս, որ եթե քաղաքական համակարգը հասկանում ես, թե հասկանում ես նահանգը ինչպես է կապված քաղաքի հետ, թե ինչպես են գումարները, տուրքերը ինչպես են բաժանվում, ինչպես, այսինքն տեղական տուրքերը, որ գնում են Գլենդել ուղակի, որոշ ուրիշ գումարներ գնում են նահանգ, օրինակ մեր քաղաքի դպրոցական ամբողջ համակարգը, չնայած որ Glendale Unified School District-ն է, բայց գումարները, այն գումարները, որով աշխատում է ամբողջ school district-ը, որևէ կապ չունեն քաղաքի հետ, գալիս են նահանգից։ Այսպիսի որոշ բաժանվածություններ կան, բայց միևնույն ժամանակ նա համարվում է մեր քաղաքի մի մասը, եւ միևնույն ժամանակ, ասենք, օգտվում է քաղաքի water and power-ից։ Այս ձևով հասկանալով նահանգային համակարգը, դաշնային համակարգը եւ տեղական համակարգը, կարելի է համագործ այդ ամենը համագործակցության բերել եւ արդյունքների հասնել։ Եվ ճիշտ ադոր վրա գուզեի ճիշտ ադոր անդրադառնալ, որովհետեւ երևի մեզի երբեմն գտվի, որ քաղաքը անդրադված է նահանգին, նահանգը անդրադված է դաշնային համակարգին, բայց ադի իհարկե իրականությունը չէ, որովհետև ամենը իրար հետ կապված են, ինչպես որ շատ գեղեցիկ ձևով ասիր, որ կապ կա իր այդ համակարգներու միջև, եւ մեկը մույսեն կօգտվի կամ պետք է օգնություն տա եւ այլ։ Այո, եւ բնականորեն հասկանալով համակարգը, ունենալով համապատասխան, չգիտեմ, փորձ եւ կապեր, ասենք նահանգային համակարգի, նահանգային իշխանությունների հետ կամ դաշնային իշխանությունների հետ, օգնում է որոշչապով։ Եվ վստահաբար մեր հայրենակիցները ծանոթ են որոշչապով Glendale-ի ընդրություններու հետ։ Այո։ Անցյալ դարիներուն Glendale-ի ընդրությունները մեզի համար շատ հետաքրքիր եղած են, որովհետև ընդհանրապես շատ տեխնազուգա եւ ընդրաբայկարները ընդհանրապես կլան հետաքրական։ Ինչ գրնանք սպասել այս ընդրություններու ընթացքին։ Երևի կարող ենք սպասել նույնը։ Այսօրվա պահին մենք 3 աթորների համար քաղաքային խորհրդի, որոնցից մեկն է Թափուր, ունենք 14 տեխնացու։ 14։ Հիմա մեր հայրենակիցները, որպեսզի սարսափահար չլինեն միանգամից եւ չանջատեն հեռուստացույցը, ուզում եմ նշել, որ 14-ից 7-ն են հայ եւ 7-ը ոչ հայ։ Ոչ 12-ը։ Այո։ 7-7։ Եվ որտեղ անցյալում այս պահին, այո, եւ նշենք, ճիշտ է, շատ ճիշտ է, որ
ուշ չի մարդիկ կարող են մինչև ամսի 24-ը դեռ հլը որոշել որ ենք մասնակցել։ Բայց կարմի հասկանակալի քաջալերանք չէ։ Չէ, մեր հայնագիստները այնպիսին են, որ քաջալերանքի կարիք չունեն, նրանք կգնան և կմասնակցեն։ Բայց կատակը մի կողմ իհարկե, նշենք, որ ընտրությունները ժողովրդավարական երկրում ժողովրդավարական գործընթաց են, բոլորը դրա իրավունք ունեն, բոլորը իրավունք ունեն մասնակցելու, եթե ուզում են մասնակցեն, պետք է մասնակցեն, դա ճիշտ է, դա շատ ճիշտ է և դա մենք իրոք դիքաջալեր ենք, ուրիշ խնդիր է, ասենք մարդիկ, և այո, և անում ենք, այո, անկասկած, ես միշտ ասել եմ, երբ չեմ, ինչ իրավունք ունեմ ես ասենք որպես տեխնացու, ասել, որ գիտեք մեկ ուրիշը որպես տեխնա, իրավունք չունի տեխնացու լինելու, երբեք չեմ ասի նման անհետություն, ասենք, եթե կան որոշ հազվագյուտ դեպքեր, որ տեխնացուները դնում են իրանց տեխնացությունը, ասենք, ինչ-որ վատ նպատակով, ինչ-որ խանգարելու կամ եւ այլն, դա իհարկե դատապարտելի է, բայց նման փաստ պրակտիկորեն անհնար է բերել, հետևաբար չարժել խոսել դրա մասին։ Ժողովրդավարական համակարգ է, տեխնացուները ուզում են տեխնացու լինել, փառք Աստծո։ Ամենակարևորը նաև, որ ընտրողները ունեն ազատ կամք արտահայտելու կամ արտահայտության իրավունք, և ոչ ոք չի կարող դրա վրա բռնանալ, հետևաբար ընտրողներն են, որոնք վերջում որոշում կկայացնեն, թե ով է արժանի և ով արժանի քաղաքային խորհրդում ներկա լինելու, ծառայելու քաղաքային խորհրդին։ Եվ պետք չի, այսպես ասած, մեկ աչքով նայել մեր ընտրողներին, նրանք բավարար քաղաքական և հասարակական այդ կրթությունը ունեն, գիտակցությունը ունեն, որպեսզի որոշեն, թե որ տեխնացուն է լավը, որը վատ է։ Նրանք կընտրեն, ում որ կընտրեն, նայել կընտրվի։ Այն տեխնացուն, որը արել է համապատասխան աշխատանքը, որին ծանոթ է համայնքը, որին ծանոթ է քաղաքը, այդ տեխնացուն օրենքով պետք է հաղթի, այսինքն տրամաբանության օրենքով պետք է հաղթի։ Եվ ուրեմն ցուն որպես քաղաքացի, Glendale-ի քաղաքացի, ընդհանրապես երբ որպես քաղաքացի գնայր, գտիդեր ընտրությունները անցյալում, ինչ կփնտրեիր տեխնացուների մեջ, երբ որ պիտի որոշեիր, որուն համար պիտի կվիարգես ընտրության օրը։ Գիտես, նայելով տեխնացուներին որպես ոչ տեխնացու, որպես շարքային քաղաքացի, ես փնտրում էի հատկություններ, որոնք կապահովեն բնականոն զարգացում քաղաքի համար, նորմալ կենցաղ մեր բոլորի համար, քաղաքի բնակիչների համար և լավ ապագա մեր երեխաների համար։ Ես ասում եմ, անձամբ ես 4 երեխա ունեմ և երեխաները այստեղ են ապրում, այստեղ են մեծանում, հետևաբար ես լիովին կցված եմ այս քաղաքի ապագային։ Ինձ անհրաժեշտ է, պարզապես անհրաժեշտ է, որ այս քաղաքը լինի աշխարհի ամենալավ քաղաքը։ Եվ ինչու՞ չպետք է լինի։ Եթե կան որևէ սուբյեկտիվ պատճառներ, նրանք պետք է վերացվեն։ Պատճառներ, որոնց պատճառով քաղաքը լավագույնը չի, այդ պատճառները պետք է վերացվեն։ Պետք է վերացվեն։ Այսպիսի հատկություններով եմ ես նայել, այս աչքով եմ ես նայել տեխնացուներին անցյալում և հույսով եմ, որ նման աչքով ինձ կնայեն ընտրողները և հույսով եմ, որ ինչ որ կտեսնեն, իրենց համար գրավիչ կլինի և կարժանանամ իրենց քվեին։ Եվ վստահ եմ, որ կարժանանաս իրենց քվեին։ Հույսով եմ։ Եվ վստահ եմ, որ այս ամիսներու ընթացքին պիտի ծանոթանան քեզի, քու մտածելակերպին, քու ծրագրին, վստահաբար այս ընտրությունները երբ տեղի ունենան։ Ընտրությունները տեղի ունենալու ապրիլի 2-ին այս տարվա, այսինքն մնացել է 3 ամսից քիչ ժամանակ։ Ընտրությունները սահմանափակված չեն լինելու զուտ քաղաքային խորհրդի ընտրություններին, այլ նաև ներառելու են դպրոցական խորհրդի ընտրություններ, քոլեջ բորդի ընտրություններ, նաև գանձապահի ընտրություններ և քաղաքային քարտուղարի ընտրություններ, այսինքն լինելու են տեղական գլոբալ ընտրություններ։ Զարե, գուզե անդրադառնալ հարցիմը, որը երևի կհետաքրքրի մեր հայրենակիցներուն, որովհետև այս մեր ուսը կընթանա իհարկե հայրենով, մեր դիտողները պիտի լինեն հայ, մեր համայնքի անդամներ, և հայ համայնքը Glendale-ի մեջ բավական մեծ թեր խաղացած է այս վերջ տասնամյակներու ընթացքին, և որպես անձնավորություն, ով մասնակցած է ոչ հայկական և հայկական համակարգներուն, ինչպես
կամ ինչ կգարձես պետք է լա հայ համանքի թերը Glendale-ի մեջ։ Իրոք լավ նշեցիր, որ մեր համայնքը արդեն մեծ եւ շատ կարեւոր դեր է խաղացել Glendale-ի կյանքում առնվազն 80-ական թվականների սկզբից եւ թվային իր կշռով եւ որակով իր շարունակում է խաղալ մեծ դեր։ Ինչ դեր պետք է մենք խաղանք։ Գիտեք, մենք պետք է լինենք լավ քաղաքացիներ, լավ բնակիչներ, օրինակելի մարդիկ, որ ու ես մի տեսակ դժվարանում եմ պատասխանել թե համայնքը ինչպեսին պետք է լինի, որովհետեւ ուզում եմ նայել բոլորին որպես անհատ։ Եթե ամեն անհատ լինի օրինակելի եւ ամեն անհատը լինի լավ քաղաքացի, լավ հայ, լավ մարդ, դա կարտահայտվի անպայման ամբողջ համայնքի վրա եւ մեր դերն էլ համապատասխան ձեւով կգնահատվի։ Գիտեք, կարելի ասել, որ մեր դերը լավ ձեւով չի գնահատվում, համապատասխան ձեւով չի գնահատվում։ Այն ինչ որ մենք կարել ենք այս քաղաքի համար, ինչ որ շարունակում ենք անել այս քաղաքի համար, ճիշտ ձեւով չի գնահատվում եւ ցավալին նաեւ որ հաճախ դա այն պատճառով է, որ այն վատ աճկցակող օրինակները ավելի շատ ուշադրություն են գրավում, ավելի շատ, չգիտես ինչու, հանրաճանաչություն են ձեռք բերում, քան այն հազարավոր, տասնյակ հազարավոր լավ հայերը, լավ կենցաղը, որ հայերը ունեն, որին մենք բոլորս ծանոթ ենք։ Միայն այն փաստը նշեմ, որ Glendale-ը շարունակաբար, արդեն երևի 10 տարի է, նշվում է որպես Միացյալ Նահանգների ամենաապահով քաղաքներից մեկը։ Եվ ես համոզված եմ, որ դրա մեջ մեծ լումա ունի, մեծ լումա ունի մեր համայնքը, որտեղ մեր կուլտուրայի մեջ բոլորս գիտենք, որ այդ հանցագործությունը նման տիպի, այսինքն street crime, փողոցային հանցագործության տեսակի այդ հանցագործությունը համարյա գոյություն չունի։ Հանգստացած։ Սիրելի արենագիցներ, գմիանայք հորիզոն հերուստանգերության եւ գլսեիք Զարե Սինանյանին նվիրյալ անց մեր համայնքին եւ հիմա տեխնազու Glendale-ի խորուրդի եւ վստահաբար այս եգող ամիսներուն պիտի նորեն ծանոթանաք Զարեին, իր մտածելակերպին պիտի ծանոթանաք եւ իր ծրագրին։ Ինձ համար իհարկե շատ ուրախալի է, որ իմ ընկերներից մեկը եւ այսպեսի նվիրյալ անձնավորություն պիտի տեխնազու լա կամ արդեն տեխնազու է, որ ներկայացուցիչ դառնա մեր համայնքի եւ ամբողջ մեր Glendale-ի քաղաքացիներու համար։ Ուրեմն այս եգող ամիսներու ընթացքին հավելյալ դերեկություններ պնդրեք Զարե Սինանյանի մասին։ Շնորհակալ եմ, որ մեզի հետ միացաք։ Ես Ուլյան Բայրամյանն եմ, այդտեղ հաստատում Պիարևմտյան շրջանի վարիշ տնօրեն եւ բարի գիշեր գմախտեմ։ Բարի գիշեր։